Ես առաջին անգամ լսեցի կարմիր մուխամորի մասին, քմծիծաղ տվեցի, մտածելով, թե դա թույն է։ Բայց իմ ընկերը նստած կրակի շուրջ իմ առաջ, էներգիայով լի եւ առողջ, նայեց ինձ ու ասաց, որ դու ուղղակի չգիտես ճշմարտությունը։ Նա պատմեց, ոնց մի անգամ սկսեց կորցնել ուժերը եւ մարմինը թվում էր իրեն ծեծված եւ կորցրած էներգիայով, ինչից հետո նա հասցրել էր փորձել ամեն ինչ, բայց ոչինչ չէր օգնել։ Եւ այդ ընթացքում Շատ պատահաբար գտել էր հին բժշկությունից մի գիրք մուխամորի մասին։ Եւ սկսել էր օգտագործել մուխամորի փոքր միկրոչափաբաժիններ եւ արդեն մի քանի օրից սկսել էր իրեն լավ զգալ։ Իմ մարմինը կարծես վերածնվեց, պատմում էր նա, կրակի վրա փայտ ավելացնելով, ու հիմա զգում եմ վերադարձել է իմ մարմինը ինձ։ Նրա ձայնը այնքան համոզիչ հնչեց, որ ես չկարողացա փորձել այս մուխամորներից։ Հիմա ես այն օգտագործում եմ ամեն օր, եւ իմ էներգիան վերադարձել է ինձ, իսկ միտքս դարձել է ավելի պարզ։ Սա ուղղակի սունկ չէ, սա միջոց է կյանքից մեկ քայլ առաջ լինելու համար։